Բարի երեկ ու եթերում ուրվագիծն է, ես Պետրոս Ղազարյանը, Սերյոս Թայտոնն է, հաշված օրեր մնացել 2017 թվականին, դու գիտեք, որ շատ կարևոր է ճիշտ օբյեկտիվ ամփոփել մեր անցած տարին, այսօր գովազդային կարճ եւ թանկ վարկյաններից հետո մենք կզրուցենք Gelap International Association-ի հաստատում լիիրավ անդամ Արման Նավասարդյանի, Արամ Նավասարդյանի հետ, ինչումն է խնդիրը, այս կազմակերպությունը, որը մաս է կազմում միջազգային հեղինակավոր սոցիոլոգիական կազմակերպությունը, հարցումներ արել կապված մեր կյանքին հուզող գրեթե բոլոր իրավիճակների մասին, տնտեսություն, ձեր սոցիալական վիճակը, վերաբերմունքը իշխանություններին, կառավարությանը, տնտեսությանը, եւ այսօր մենք կփորձենք հասկանալ, թե տարին ինչպիսի տրամադրություններով են փակել մեր քաղաքացիները գովազդային կարճ եւ թանկ վարկյաններից հետո։ Այսպես Սերյոս Թայտոնը, այսօր մենք զրուցելու ենք Gelap International Association-ի հաստանում լիիրավ անդամ Արամ Նավասարդյանի հետ, մեր թեման կլինի տարվա ամփոփումը, այն հարցումները, որոնք ներկայացնելու է Gelap-ը, դրանք ցույց են տալիս, թե ինչպիսի տրամադրություններով են տարբեր հարցերի վերաբերյալ մեր տարին փակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բայց Արամ, շնորհակալություն հավերժելու համար։ Երբ են արվել հարցումները։ Հարցումները արվել են նոյեմբերի 10-ից 22-ը ընկած ժամանակահատվածում ամբողջ Հայաստանի տարածքում, հարցվել է ընդհանրապես 1108 մարտ եւ ըստ մեր ներկայացուցչական ընտրանքի կա ամենագլխավոր հարցը, թե ում են ուզում տեսնել վարչապետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Այդ հարցին մենք չենք անդրադարձել, կարծում ենք դեռ շուտ է դրա մասին խոսել, բայց անպայման փետրվար ամսին մենք ունենալու ենք այդպիսի հետազոտություն եւ կարծում եմ մարտ ամսին կներկայացնենք հասարակության տրամադրությունները, թե ում են տեսնում վարչապետի պաշտոնում մեր քաղաքացիները։ Չնայած իմաստը որն է քաղաքացիներին հարցնել, եթե դա պետք է ընտրի հանրապետական կուսակցությունը։ Ու ճիշտ է, կարող է մեր քաղաքացիները սիրում են այդ կուսակցությունը, ընտրել են, մնացածը իրականում սիրել սիրելու մասին մենք թվերը ներկայացել ենք ընտրությունների ժամանակատվացում, ներկայացել ենք ըստ մեր հարցումների ինչքան են սիրում, ինչքան չեն սիրում, որում ասեմ, որ հետո ընտրության արդյունքները ոչ այդքան հեռու էին այն պատկերից, որը որ մենք ունեցանք, բայց կարծում եմ իշխող կուսակցությունը պետք է հաշվի առնի նաև հասարակության կարծիքը նաև այս հարցում, թե իրենք ում են իրենք ուզում տեսնել։ Այնպես չի, որ 4 տարի կամ 5 տարին մեկ պետք է ընտրվեն, հա, պետք է անցկացնեն որոշակի քարոզարշավ, դուր գան մեր հասարակությանը, ներկայացնեն լավ ծրագիր եւ դրանից հետո անտեսեն հասարակական կարծիքը, դա ճիշտ մոտեցում չի եւ հղի է շատ եւ շատ խնդիրներով։ Հիմա գնանք հարցման հետևից, հա, թե ինչպիսի հարցեր կան հետաքրքիր։ Ինչպես է գնաթում տնտեսական վիճակը երկրի։ Սա, գիտես, տնտեսությունը մեր ամենախոցելի թեման է եւ ինչպես են մեր քաղաքացիները գնաթում երկրի տնտեսական վիճակը։ Նոյեմբեր ամսին իրականացված հարցման տվյալները հետեւյալներն են. մոտ 1%, 1.5%-ը գնահատել է շատ լավ, լավ գնահատել է 4.7%-ը, միջին 26.3%-ը, վատ 32.4% եւ շատ վատ 35%։ Ընդհանուր մոտ 65%-ը 67%-ը գնահատել են վատ տնտեսության իրավիճակը, սակայն պետք է նշեմ, որ վերջի 3-4 տարիների ընթացքում մենք ըստ երևույթի ունենք նույն իրավիճակը տնտեսության գնահատականի առումով եւ սա շատ ուղիղ կապ ունի, թե ինչպես է գնահատվել կառավարության աշխատանքը եւ ինչպես է փոխվել վերաբերմունքը դեպի նոր կառավարություն եւ նոր վարչապետ, որովհետեւ հիշում եք, մենք անցած տարվա նոյեմբերին, երբ որ նոր էր նշանակվել Կարեն Կարապետյանը եւ նոր էր ձևավորված այս ասած տեխնոկրատների կառավարությունը, ինչը ես կարծում եմ, ըստ երևույթի ճիշտ է, որ մենք ունենանք տեխնոկրատների կառավարություն, որտեղ հարցը գնում է, թե ինչպիսի մասնագետներից է ձևավորված այդ կառավարությունը, բայց եթե մենք նայում ենք արդյունքները, այսինքն որ ըստ երևույթի տարբերություն չկա տնտեսության գնահատականի մեջ, մենք կարող ենք որոշակի հետևություններ այն, որ մեկ տարին, որը որ անցել է, ոչ այդքան դրական փոփոխություններ են տեսել մեր քաղաքացիները։ Դե ուրիշ հարց է, որքանով քաղաքացիները կարող են գնահատել տնտեսության բուն փոփոխությունները, որ դա իրենք գնահատում են սեփական։ Այո, ճիշտ եք ասում, մենք։ Բայց տեսեք, ձեր այդ հարցումների արդյունքը, ինչպես է գնահատում տնտեսական վիճակը, եւ եթե 70%-ը մոտ դժգոհ է, չի բռնում
ԱՎՑ-ը հրապարակված տվյալների հետ 7%-ից ավել 7.3 տնտեսական աճ, արտահանումը 23% աճ, առևտուրը 14% ծառայությունները 14%, 2 միլիարդը անցել ենք արտահանման, այսինքն աննախադեպ տնտեսական աճի տարի է սա։ Ես ուրախ կլինեմ, որ մեր հասարակաքացիները եւս զգան այդ դրական փոփոխությունները, բայց այստեղ պետք է լինել, փորձենք լինել արդար եւ ասել, որ 1 տարվա այդ տնտեսական աճը, որը որ գրանցվել է թվային աճը, հա, տնտեսությունը, տնտեսվարող սուբյեկտները ոչ այդքան արագ կարող էր տարածվել եւ զգալի դառնալ մեր քաղաքացիների համար։ Մենք էլ խոսում ենք ուղղակի գնահատականը, որովհետեւ մի շարք ձեռնակցությունների դրական այդպես աճը արտահանման ոչ այդքան տեսանելի է մեր քաղաքացիների համար եւ ոչ այդքան զգալի է, այսինքն եթե աշխատավարձները չեն բարձանում, թոշակները չեն բարձանում, եւ ուզում է 10-ատ ձեռնակցություն գրանցի 10-ատիկ կամ 20-ատիկ արտահանման աճ, իրենց համար դա ոչ մի փոփոխություն դեռ չի նշանակում, այսինքն այդ գնահատականը մի փոքր պետք է հասկանանք մենք ոնց ենք համատում ԱՎՑ-ի թվերը եւ հարցման թվերը, այսինքն ուղիղ համատական չեն այդ առումը։ Ինչպես է գնահատում ձեր ընտանիքի նյութական վիճակը, ինչպես դա շատ հեր այստեղ եւս կարող եմ նշել, որ այսպես ասած ցցուն տարբերություններ չկան նախորդ տարիների հետ, 21%-ը նշել է, որ շատ լավ է գնահատում, 16.5%-ը նշել է, որ լավ է գնահատում, եւ միջին է գնահատում 61.5%-ը, սա եւս չի այսպես ասած համաձայնեցվում որոշ առումով մեր տնտեսական ցուցանիշների հետ, որոնք որ գնահատել են մեր այսինքն կյանքը տնտեսական ավելի վատն է, քան մեր ընտանիքների ինքնագնահատականը։ Այո, որովհետեւ մենք դե մարդիկ երևի համաչում են ասել, որ իրենք աղքատ են։ Չէ, մենք ունենք շատ վատ ցուցանիշ 12.8% եւ վատ, գնենք վատ ցուցանիշ 12.8% եւ 6.8%-ը նշել է շատ վատ, այս միջին ցուցանիշը որ կա, գալիս է նրանից, որ մենք ունենք բավական մեծ տրանսֆերներ, հա, արտերկրից, եւ նաեւ կա այստեղ այդպես ասած ոչ գրանցված աշխատողների ցուցանիշը, այսինքն մարդիկ աշխատում են, բայց իրենք գրանցված չէ ոչ մինչեղ, բայց հայ ժողովրդի խոսքով ասած յոլա են գնում, միջին գնահատականը դա է։ Ինչպես են գնահատում նախագահի, ազգային ժողովի եւ վարչապետի աշխատանքը։ Սա եւս մեր մոնիտորինգային հարցերն են, որը որ մենք հղում ենք մեր քաղաքացիներին ավելի քան 12 տարի, եւ վերջի ցուցանիշների մասին եթե խոսենք, 26.7%-ը դրական են գնահատում Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատանքը, կառավարության աշխատանքը 26.2%-ն են գնահատում դրական, գրեթե հավասար, ու գրեթե հավասար մի փոքր բարձրացել է նախագահի այդ ցուցանիշը, եւ ազգային ժողովը միայն 19%-ն է գնահատում որպես դրական աշխատանքը։ Այստեղ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ այսինքն մնացածը, այսինքն եթե մենք ասում ենք 19% կառավարության գնահատական դրական ազգային ժողովը, ազգային ժողովը, այսինքն 81% 72%-ը գնահատել է, ասել է, որ հավանություն չի տալի ազգային ժողովի աշխատանքին, 72%-ը, բայց դա իրանք են ընտրել այդ ազգային ժողովը, մի բանա ում ընտրես, մի բանա ոնց կաշխատեն, այսինքն 72%-ը մեր ազգային ժողովին հավանություն չի տալի, հա, ոչ աշխատանքին հավանություն չի տալի, եւ դա զարմանալու բան չէ, այո, զարմանալու չի, որ այդ մարդիկ հենց այս տարի են իրանք ընտրել այդ ազգային ժողովը, ճիշտ եք ասում, ես մտավախությունն ունեմ, որ 5 տարի հետո մենք կարող ունենանք նույն իրավիճակը, այսինքն սպասումները այն մարդկանցից, ովքեր ազգային ժողով, ճիշտ ես ասում, այդ իրավիճակ, եթե մարդիկ գնում են, ընտրում են ազգային ժողով, հետո 70%-ը դա համաձայն է սարսափելի մեծ անվստահության թիվը, 72%։ Այո, համաձայնում, իհարկե համաձայնում։ Համաձայնում։ Ինչո՞վ ես դա բացատրում։ Եթե դա 3 տարի է բացատրել որոշակի ապացույցով։ Բայց այդ մարդիկ այս տարի են ընտրել այդ կառավարությունը։ Ապրիլին չէր խորհրդարան կանգնած։ Այն խրախուսանքը, որը որ երևի իրանք ստացել են, մի մասը, ոչ բոլորը իհարկե, իր ազդեցությունը թողել է կամ նրանք մոռացել են դրա մասին։ Բախվել է։ Կարելի է գնահատել այդպես։ Որտեվ քաղաքագիտորեն նման անհամաճախություն։ Մենք չէ քաղաքագիտական օրենք չեն գործում։ Չէ, մանավանդ որ, այսպես ասենք, ինչ որ լուրջ ցնցումներ չեն եղել, որ մարդիկ հիաստափվեին ազգային ժողով։ Նորմալ է, թվում է, այսինքն նորմալ իր մեծամասնությունը ինչ ուզում անում, ա փոքրամասնությունը գոռում է։ Ամեն ինչ նորմալ է։ Հակոբ Հակոբյանը էլ ասում է իրա թեավոր խոսքերը։ Նայեք, դրա մասին պետք է մտահոգվի, կարծում եմ, հանրապետական կուսակցությունը, որովհետև նայեք, ճիշտ եք ասում,
Հակոբ Հակոբյան, Խոսրով Արությունյան որոշակի հայտարարություններ են անում, հետագայում որոշակի ձևով կոչվում են կամ բացատրվում են, բայց դա ամեն դեպքում մնում է մեր քաղաքացիների հիշողության մեջ, եւ կարծում եմ 3-4 տարի հետո, երբ որ գա նոր փուլը ընտրական, դրա մասին որոշ այլ կուսակցություններ, ընդդիմադիր կամ ճակերտավոր ընդդիմադիր կուսակցությունները կհիշեցնեն մեր քաղաքացիներին եւ կօգտագործեն ընտրությունների ժամանակ այդ ճակերտավոր հանճարեղ հայտարարությունները։ Ծարակի եւ մսի անհասարակության մասին։ Այո, այո, այսպիսի հանճարեղ, այսպես ասած, մտքեր ոչ միայն հանրապետական կուսակցությունից հնչում, տարբեր կուսակցություններից բարբերաբար հնչում են, եւ ես կարծում եմ դա նորմալ, որ ապագա ընտրություններում, որոնք որ 3-4 տարի հետո նոր սկսելու են, այսպես ասած, ձևավորվում, Այն որ մեր քաղաքացիները ընտրել են այս տարի մեծամասնությունը, դուրս ի՞նչ մեծամասնություն, 70% մոտ։ Եվ 70% ցանիշը։ Նու դաշնակցությունը եւ այլ։ Նու եկեք տարանջատենք, հա։ Ես դժվար եմ դաշնակցությունը տարանջատել հանրապետականից։ Չէ, ինչի՞, չէ, դաշնակները դաշնակցություն կուսակցություն ունի բավական կուր զանգված ընտրողների, եւ եթե մենք նայենք, թե ես չասի ով ինձա, ես ասեմ, իրանք այդ կուսակցությունը տարբերել է, քանի գնում են դժվար ալին դառնում։ Ես դա եի ասում։ Դե ես կարծում եմ, քանի որ նրանք կազմել են կոալիցիա, հանրապետականը շատ համ զանգված ունի, հանրապետականին զանգված ավելի կուրա։ Կուրա, բայց եթե մենք նայում ենք դաշնակցությունը կուրի կա, փոքր 5%-ը, միշտ 5% է։ Ու կարո դա ձեր ձևակերպումը։ Կուրը ընդեղա։ Ես ամեն դեպքում մեր ընտրողներին այդպես չի վերաբերվում։ Չէ, ես զանգված ընտրող, ես նկատել եմ կրության աստիճանը, բայց հիմա դες ինչի՞ մենք։ Չէ, կրության աստիճանով դաշնակցականների ընտրազանգված ավելի կուր է, այո։ Դες հիմա ինչու՞ն է խնդիրը։ Ըստ էության իշխանություն ունի 70% ազգային ժողովում, հա՞։ 60 քանի ձայնը միշտ ապավում են։ Եվ հենց այդքան էլ մեր մարդիկ չեն վստահում ազգային ժողովին։ Այսինքն, ստեղ դու մեն ընտրա կաշարքով ես բացատրում, այլ մարդիկ վերցել են եւ թքած ունեն եւ հիմա։ Նայ, մեր մոտ միայն ընտրա կաշարքով չեն ընտրում։ Հիմա ինչու ես բացատրում այդ ձևակերպած իշխանությունը։ Այ հիմա եթե ասես ազգային ժողովի շումի բան արելա, որից հիասթափվեցին, այսինքն մի 30% չէ։ Եղել է ինչ որ սովորական։ Ես կարծում եմ սովորաբար սպասումները ազգային ժողովի չեն եղել բարձր։ Եվ հետեւաբար գնահատել բարձր կամ ցածր նաց աշխատանքը, այդքան էլ իրանց համար տարբերություն այս փուլում չկա։ Հասկանալի է։ Իսկ այն, որ ազգային ժողովի ռեյտինգը ավելի ցածր է, քան կառավարության եւ նախագահային, սա գուցե նրանից է, որ ազգային ժողովը բոլորից շատ է երևում էկրաններին։ Չի ասի, որ բոլորից շատ է երևում ազգային ժողովը, ես կարծում եմ նախագահի կողմից եւ կառավարության կողմից, հա, որոշակի դրական ծրագրերի իրականացումը ավելի երևացող է, ավելի շատ է լուսաբանվում, քան թե ազգային ժողովի որոշումների հետևանքով այդ դրական կամ բացասական փոփոխությունները։ Այսինքն դիցուք նախագահ գնաց Բրյուսել, որոշակի բանակցություններ վարեց, կա արդյունք, կա գնահատական, կառավարությունը որոշեց որոշակի փոփոխություն, հա, իրականացնել կարգավորումների մեջ, կա արդյունք, դա երևաց։ Ազգային ժողովի ընդունած օրենքների հետևանքները ավելի երկարաժամկետ են։ Եվ եթե ստացքը մնում է կռիվը, դավի, ծիծաղը, հայույանքը եւ անմակարդակությունը։ Բավական, նայեք, ես ամեն դեպքում իմ անձնական կարծիքը կարող եմ ասել, որ այս ազգային ժողովը ավելի որակապես բարձր է, քան թե մենք ունենք նախորդ, այսպես ասած, փուլում, չկան այն պարապ խոսակցությունները, որ իշխանությունը խոճապի մեջ է, քրի օլիգարխիկ է, այսինքն Լևոն Զուրաբյանի բառապաշարը գնաց հայազգային կոնգրեսի հետ։ Այո, այսպես եթե խտածած ասենք, խտածած։ Եվ ավելի ես տեսնում եմ ռեժիմը ավելի խոճապի մեջ չի։ Չգիտեմ, դա երևի հերինակին պետք է հարցնեք, ինքը կիմանա, բայց քննարկումները ավելի բովանդակային են, ես կարծում եմ։ Այս բառեցին ինչու ավելի անբովանդակ։ Միգուցե մենք սովորել ենք այդ ոչ բովանդակային քննարկումներին, շատ ասենք որ էպատաժային ինչ որ ելույթներին, որ մեր իշխանության անարգանքից ունին գա։ Այո, այո, միգուցե դա։ Բարի, այս տարի մենք ստորագրեցինք Եվրամիության հետ համաձայնագիր եւ շատ կարեւոր է, թե արդյոք արտաքին կողմնորոշման հարցում փոխվել են մեր քաղաքացիների տրամադրությունները, եւ գիտեմ որ դուք հարցնեք, որ երկրի հետ կուզենայիք միավորվել
Այո, հարցը մի քիչ տարօրինակ է։ Ոչ, այդ հարցը մենք 12 տարի է տալիս ենք, ընդ որում մենք միայն մենք չենք այդ հարցը տալի, 14 երկրներ կան, որտեղ որ իրականացում են այս հարցումները, այս հարցումները իրականացում են նաև Եվրասիական մոնիտոր այդ հետազոտական ծրագրի շրջանակներում, և կարող եմ ասել, որ ցուցանիշները գրեթե անփոփոխ են, ու կան տարբերությունների իհարկե, բայց այստեղ խոսքը գնում է ոչ թե մենք Հայաստանը մտնի ինչ-որ այլ պետության կազմի մեջ, այլ խոսքը գնում է ընդհանուր համագործակցության կամ միավորվելու մասին։ Եվ եթե մենք նայենք ամենաբարձր ցուցանիշը դեպի Ռուսաստան, որ Ռուսաստանի հետ լավ կլինի միավորվենք, եղել է 2014 թվականին 63% էին ասել, որ լավ կլինի, որ Հայաստանը միավորվի Ռուսաստանի հետ մեկ միավորում, բայց 3 տարի անց մենք ունենք բավական մեծ անկում, այս հարցումների ընթացքում մենք 45% նա ասել, որ լավ կլինի միավորվենք Ռուսաստանի հետ, և նաև ունենք հարց, ասենք հարց մեջ 17-18% անկում է եղել, որը որ բավական մեծ ցուցանիշը, մեծ անկում է, կարծում եմ, և եթե նայում ենք դեպի Եվրոպական միություն, այսինքն նաև մարդիկ կարող են նշել, որ Եվրամիության հետ կարող եք միավորել, և ունենք ցուցանիշ, որ պետք չի ոչ պեկի հետ միավորել, հա, ասենք վերջի ցուցանիշները ես կարող եմ ասել, 14%-ը ասել է, որ Եվրոպական միության հետ է պետք միավորվել, 31%-ը նշել է, որ Հայաստանը պետք չէ միավորել նշված երկրների կամ միությունների հետ։ Եվրամիության հետ ցանկացողների ցուցանիշը աճել է, բավականին աճել է, ու եթե մենք նայենք նույն 2014 թվականի ցուցանիշը, այն ժամանակ միայն 7% էր ասել, որ կրկնակի աճը, այո։ Ընդ որում սա այս հարցումները իրականացվել են միջև այս ասոցիացիան բազմի մաստ փաստաթղթի ստորագրումը։ Նու ենթադրելիա, որ ավելի են շատացել կարծում եմ, ուղղակի ես նշում եմ, որ միջև ստորագրում եմ հարցում։ Ինչպես են գնահատում Կարեն Կարապետյանի գործելավոճը, ի՞նչ հաշվում գործելավոճ։ Գործելավոճը, որպեսզի հասկանանք, օրինակներով խոսենք, մենք ունեցանք վերջի 3 վարչապետներ, հա՝ Տիգրան Սարգսյան, ունեցանք Հովիկ Աբրահամյան, և ունենք Կարեն Կարապետյան։ Եթե դուք հետ հայացեք, դուք կտեսնեք, թե ինչպիսի ցցուն, այսպես ասած, տարբերություններ կան այդ 3 քաղաքական գործիչների, այդ վարչապետների մեջ, և մենք այս գնահատականները նաև ունեցել ենք նաև և Հովիկ Աբրահամյանի ժամանակ, և Կարեն Կարապետյանի ժամանակ, և գործելավոճը 2016 թվականի նոյեմբերին, 1 տարի առաջ, Կարեն Կարապետյանի շատ բարձր գնահատվել, և 85.1%-ը ասել են, որ դրական են վերաբերվում, աննախադեպ ռեյտինգ, այո, աննախադեպ ռեյտինգ էր, և շատ բացատրություններ կար, նա իր պահվածքով սկսած, ասենք, հակուկապից, հա, իր ու ընդհանուր ասեմ, գործելավոճը, շատ ոճը, հա, շատ է տարբերվում իր դասությունը, շփումը ոչ ֆորմալ, այո, այսինքն քիչ ավելի բիզնես մոտեցում, հա, մենեջերի կեցվածքը շատ դրական են գնահատել, որովհետև այն միայն խոսալը չէր բավարարում մեր հասարակության կարծում, 85.1%-ը, ճիշտ եք ասում, աննախադեպ բարձր ցուցանիշը գրանցել անցած տարի, 81 և 80% գրանցեց Կարեն Կարապետյանը 2017 թվականի փետրվարին և մարտին, այդ նախընտրական ժամանակաշրջանում, և արդեն հուլիսին մենք ունենք 71.6% ցուցանիշ, 10%-ով նվազել էր ռեյտինգը, որը որ մենք նաև բացատրում էինք, այսպես ասած, կուսակցական դառնալու, նու կուսակցական դառնալու հետ ոչ, որովհետև դա կարող էր ազդել փետրվարի եւ մարտի ցուցանիշների վրա, բայց այդտեղ կարող էր խոսքը գնալ, որ այդ նախընտրական ֆոնը, այդ շատ ելույթները, այդ խոստումները արդեն իսկ անցան, հիմա ասենք մաքուր իր ռեյտինգը 71%-ը, որը եւս շատ բարձր է, հիմա այդքան է, հիմա ոչ, հիմա նվազել է ռեյտինգը, եւ եթե մենք համատում ենք 1 տարվա տարբերությունը, բավական մեծ անկում կա, 27.8%-ով ընկել է դրական ցուցանիշները, և 57.3%-ն են միայն գնահատում դրական Կարեն Կարապետյանի գործելավոճը։ Եթե նայում ենք 1 տարվա տարբերությունը, բավական մեծ անկում է, բայց դեռ նաև պետք է խոստովանենք, որ 57.3%-ը եւս բարձր ցուցանիշ է։ Բայց 85 չի։ Բայց 85 չի, այստեղ կարծում եմ էйֆորիան անցավ։ Էйֆորիան անցավ, և կարծում եմ, որ Կարեն Կարապետյանը պետք է մի փոքր կանգ առնի, և հասկանա այդ
նվազում է ինչի հետա կապված։ Դե, հեսա ապրիլն է, այնտեղ բոլորը կան կառնեն։ Այո, չգիտեմ, ես չեմ կարող տենց միանշանակ ասել, ես որոշ չափով համաձայն չեմ այդ կանխատեսումների հետ, որոնք որ այսպես ասած ոթում կախված կանխատեսումներ կան, ես նրանց հետ համաձայն չեմ։ Որ կանխատեսման հետ համաձայն չեմ։ Որ Սերժ Սարգսյանը լինելու վարչապետ եւ Կարեն Կարապետյանը չի լինելու վարչապետ կամ լինելու փոխարեն։ Այդպես կանխատեսում չկա, կա հանրապետական մի քանի պատգամավորների, այսպես ցանկություն։ Ցանկություն։ Ահա։ Բայց ոչ ոք չկա կանխատեսի, որտեղ այս պարագայում կանխատեսելը շատ անշնորհակալ գործ է։ Դե, էքսպերտներ կան, որ միանշանակ բնդում են դրան։ Բարի։ Ես կարող եմ ընդորում ասել ես տարբեր այս փոփոխությունները ինչի հետ է կապված, զուտ էքսպերտային իմ կարծիքը, որովհետև ճիշտ եք ասում, Էյֆորիան անցավ, ճիշտ եք ասում, Կարեն Կարապետյանը ունի շատ լավ, այսպես ասած, drive, կարծում եմ drive-ը պահպանվել է, բայց միայն drive-ով չեն գնահատում, որովհետև մենք տեսանք մի քանի, այսպես ասած, աղմուկ հանած հանդիպումներ, քննարկումներ մարզային մակարդակով, երբ որ նա հստակ գտնում էր եւ ցույց էր տալի, որ ճինովնիկները թերանում են։ Դրա մասին բարձրաձայնվում էր, դրա մասին շատ խոսում էր, 1 շաբաթ, 2 շաբաթ, 3 շաբաթ եւ հանդակում էր, այո, այսինքն նայեք, ես անցած տարի հոկտեմբերին ասել եմ, որ Կարեն Կարապետյանը լավ, որ այնց drive-ով մտավ ներս այս խոանոցի, բայց նա մի փոքր լավ չէր պատկերացնում ինչ-որպեսի ճաճային վիճակա միջինովակում եւ ընդհանրապես, ասենք, դիմերում, ասենք, մարզային կտրվածքով ինչ խնդիրներ կա։ Anti-drive-ը այնտեղ, counter-drive, բայց նայեք, այստեղ խնդիրը ինչու՞ն է, որ այդ մեսիջները, որ հղում էր Կարեն Կարապետյանը, այ որ եկավ, խոսեց, ցույց տվեց, որ դու լավ չես աշխատում, միջինովակը նայում է այդ ազդակներին, ասում է, պաստորին, հա, պետք է աշխատենք, ես մենք չգիտենք, ընդ որում սա չի վերաբերում բոլոր աշխատակիցներին, հա, մենք ունենք շատ լավ աշխատակիցներ եւ մարզերում եւ նախարարություններում եւ այլ պետական գերատեսչություններում, բայց ընդհանուր մոտեցումն եմ ասում, հա, այսինքն մոտեցումը, որ պաստորին ինչ որ մարդ է եկել, որ ինչ որ ձևով մեզի ստիպում է ինչ որ գործ անենք, շարիք չգլորենք, գործ անենք եւ ես կարծում եմ, որպեսի դրական էֆեկտը լիներ այդ, չեմ հոգտե, որ քաղաքապետի հետ էր այդ խնդիրը, հա, հրազդանի կարծեմ քաղաքապետի հետ էր, որպեսի դրական փոփոխություններ եւ որպեսի մեսիջը հասներ տեղ, մեկ շաբաթ հետո այդ քաղաքապետը պետք է ուղղակի դիում ներկայացներ, որ առողջական խնդիրների պատճառով ես հրաժարական եմ տալի, այդ դա կլիներ հստակ մեսիջ եւ այլ քաղաքապետներին եւ մարզպետներին, որ այլևս ուրիշ ձև ենք աշխատում, այսինքն այլևս աշխատում ենք, բայց քանի որ այդ մեսիջը չկա, այդ միջին ուղակը, որից շատ եւ շատ բան է կախված, ասում է, հա, պաստորին ուրիշ նախոր վարչապետը գալի խոսում էին, գնում էին, էս էլ եկավ մի երկու հատ ժղայնացավ, լավ, մատել, չգիտեմ, ասենք շատ ժղայնացավ, մատ թափտվեց իրեն, բայց երի դից մենք ռեժիմով բարեր ասեց, հա, մեր ռեժիմով շարունակում ենք աշխատել, կեցե շարիկը, այսինքն եթե չկա հստակ փոփոխություն, կառավարության 1 տարվա արդյունքները ինչպես են գնահատում քաղաքացիները։ Սողակի կախված է Կարապետյանի հետ, թե ես կարծում եմ կախված է, բայց նաև կախված է կոնկրետ նախարարների աշխատանքից, կոնկրետ ոլորտներում կոնկրետ նախարարների աշխատանքից։ Դե ինչ ես 1 տարում այս մեր առողջապահության նախարարի։ Ահա, ես համաձայն եմ ձեր հետ եւ աշխատած կան ցա իմ անձնական գնահատականը փորձագիտական, որ այնպեսի տպավորություն է, որ կառավարությունում կան գործող սպոյլերներ, հա, որոնք որ ամեն ինչ անում են, որ կառավարության գնահատականը լինի ոչ դրական։ Երկու խնդիր կա, կամ այդ մարտիկ դառնում են միտումնավոր, կամ ուղղակի չեն տիրապետում, որ այդ ձեր բանը պետք չի արել։ Կա դրա այդ աշխատելու սկզբունքներ, փող բայն իմիջ մեյքերները, չգիտեմ, բայն այլ մասնագետներ, ովքեր իրենց կսովորացնեն, թե ինչպես է պետք խոսալ եւ ինչի մասն է պետք խոսալ եւ ոնց է պետք խոսալ։ Եվ ինչ պետք չի խոսալ։ Եվ ինչ պետք չի խոսալ, ճիշտ եք ասում, ելի ասում, նույն ձեր նշած առողջապահության նախարարը վերջի 1 տարվա մեջ ունեցավ 3 կամ 2 ԱՄԿ-հարուց, այսպես ասած, մրցակցությունը մտել Հակոբ Հակոբյանի հետ, կառավարությունը ազգային ժողովի հետ լուրջ մրցակցում ա։ Չնայած ինձ թվում է Հակոբ Հակոբյանը կոնկուրսից դուրս ա։ Դուք ավելի շատ եք դիապետում այդ ինֆորմացիան, միգուցե եւ այդպես ա։ Բարի, ո՞նց են գնահատում կառավարության 1 տարվա։ 69% ասել են, որ լիովին դրական են գնահատում։ Եվ 47.3%-ը նշել են, որ ավելի շուտ դրական են գնահատում։ 23.4%-ը նշել է, որ ավելի շուտ բացասական, եւ 14.8%-ը ընդհանրապես բացասական։ 50-50։
Նու, չէ, կարող ենք ասել, որ 56%-ը դրական է գնահատը։ Ուրիշ արծա, որ արդյոք իրենք իրենց գրպանի վրա ազգացել են դրական փոփոխությունը, բայց ընդհանուր տենդենսը դրական է։ Ես չհասկացնա, եթե քաղաքական կապիտալիզմ քաղաքական գործչին ինչպես է գնահատում, ինչ տարբերություն վարչապետին թե քաղաքական գործչին։ Դե վարչապետին ըստ երևույթին նաև արդյունքներով, հա, կառավարության արդյունքների հետ կապված կարող են գնահատել։ Քաղաքական գործի նույնպես գնահատում։ Այո, բայց եթե մենք առանձին դիտարկում ենք նա որպես քաղաքական գործիչ, հա, որպես ֆիգուր, քաղաքական մոտ 49.1%-ը ասել եմ, որ ավելի շատ բարձր են գնահատում որպես քաղաքական գործիչ եւ 9%-ը շատ բարձր են գնահատում։ Այսինքն դրական է։ Դրական է։ Դելի ասում, ընդհանուր տենդենսը մենք տեսնում ենք, որ կա նվազում։ Բայց դրա հետ մենք չենք կարող։ Դրական ֆոնը դեռևս պահպանում ենք, չենք կարող։ Այսպես ասենք, դրական ֆոն նվազման միտումով։ Այո, դիագնոզը մոտավորապես այդպես կարող է հնչել։ Այս տարի մենք նաև կնքեցինք Ռուսաստանի հետ համատեղ զինված ուժերի պայմանագիր եւ հետաքրքիր է մեր քաղաքացիների կարծիքից վերաբերյալ։ Այո, ճիշտ եք ասում, համատեղ զորախումբ։ Մենք ունենք այդպիսի հարց, որ կարող եմ ընթերցել եթե այլ այդ հարցը։ 2017 թվականի օկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության խորհրդարանում վավերացվեց Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև զինված ուժերի եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման մասին համաձայնագիրը։ Միացյալ զորախումբը երկու երկրներում գործի է դրվել ներքին եւ արտաքին ռազմական սպառնալիքների դեպքում, ինչպես է վերաբերում այդ զորախմբի ստեղծմանը։ Եվ 36%-ը գնահատել է միանշանակ դրական, 44.5%-ը ավելի շուտ դրական, եւ ավելի շուտ բացասական 9%-ն է գնահատել, ընդհանրապես բացասական 5.8%։ Մեր հասարակությունը ողջունում է, կարելի ասել, համապատասխան։ Հայ, ես կարծում եմ, որ սա ստերեոտիպի նորմա գնահատական է եւ ստերեոտիպ 80%-ը մոտ 80%-ը դրական է գնահատվում, եւ ես կարծում եմ, մեր ներկա իրավիճակը, որը ստեղծված է Հայաստանի Հանրապետության շուրջ, դա ճիշտ մտածում է, դա իմ անձնական կարծիքը կարող եմ ասել։ Ես եւս ճշտակություն արա։ Ձեր հերթայտոններ, մենք զրուցում ենք Gelap International Association-ի Հայաստանում լիրավ անդամ Արամ Նավասարդյանի հետ, ամփոփեցինք ձեր կարծիքները տարբեր մեր կառավարագույն քաղաքական տնտեսական խնդիրների մասին, կհանդիպենք ստեղծությունը։